Պարոն Անվելյան, Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ղեկավարը հայտարարել է, որ եթե գարնան Ադրբեջանը չհարձակվի, դա կնշանակի, որ Եվրամիության դիտորդները հաջողել են։ Ինչ է կարծում, արդյոք այդ առաքելությունը ունի պատերազմը կանխելու ներուժ։ Նայեք, եվրոպական դիտորդական առաքելության նպատակը մինչև հիմա հստակ չէ։ Իսկին ինչի համար են ենք եկել և ինչ նպատակ են իրականացնում, հայկական կողմ ինչու է հրավիրել, որպեսզի նրանք արձանագրեն Ադրբեջանի հարձակումը։ Ադրբեջանի հարձակումը կարող են արձանագրել նաև հայկական կողմը առանց եվրոպացիների մասնակցությամբ։ Զսպում այն արդյոք ադրբեջանցիների հարձակումը միանշանակ ոչ, որտեղ թղթով գրիչով այն չես կարող զսպել։ Ադրբեջանը ցանկացած գործողություն կսկսի այն պահին, երբ որ ունենա համապատասխան որոշում և համապատասխան գտնի իրեն հարմար պահ։ Եվ որ տեսնա, որ բանակցություններն չունի առաջընթաց, և այն խոստումները, որ այսօրվա Երևանում նստած անձին տվել են, իրեն չեն կատարում, ինքը ամեն պահին կսկսի ինչ-որ սահմանային սաբոտաժ և այլն, հարձակում, սահմանային բախումներ կկազմակերպի։ Իսկ այն ասել, որ դա ինչ-որ առաքելություն է, խանգարել դրան, իհարկե, մեղմ ասած լուրջ չէ։ Այս դեպքում ինչով կարելի է պայմանավորել նրանց ներկայությունը, այս շատերի կարծիքով ռիսկային է բավական, անգամ պատերազմի հասցնելու հնարավորությամբ, հավանականությամբ։ Նայեք, սա տարբեր կարծիքներ կան, նույն վարչապետի աթոռի նստած անձը նույնիսկ հայտարարեց, որ դա պայմանավորված ասենք թե Հայաստանում ռուսական բազայի ներկայությամբ, հիշում ենք, որ իգիտե այդ առաքելությունը, իսկ այն տարբեր մեկնաբանություններ կան, կան մեկնաբանություն, որ այդ առաքելությունը իրականում հետախուզական տվյալներ է հավաքում արևմտյան տարբեր կենտրոնների համար, հետախուզական, հատկապես նրանց դա հետաքրքրի, որովհետև այստեղ կան ռուսական զորքեր և Արցախում խաղապահն է ռուսական։ Իսկ այն ամեն դեպքում ոնց էլ նայեն, մենք այդտեղ Հայաստանի շահը չենք տեսնում։ Իսկ որն է Հայաստանի շահը նրանց ներկայությամբ։ Այլ բանը, եթե ասենք գոնե ինչ-որ զինված խմբեր լինեին, զինված ուժեր լինեին, ասենք հա սահմանային ինչ-որ վերահսկողություն ունենա։ Սակայն պարզ է, որ իրենք չունեն այդ առաքելությունը, իրենք չունեն ներուժ ինչ-որ բան զսպելու։ Մանավանդ եկեք չմոռանանք, որ մենք նույն Եվրամիության, Եվրոպայում մենք դեպքեր գիտենք և նույնիսկ եվրոպական խաղապահները չեն կանխել ինչ-որ մի երկրի հարձակումը մի այլ երկրի վրա։ Հիշեմ նույն Խորվարդիայում, երբ որ խորվարդական բանակը հարձակվեց սերբական Կրայենայի ապրող սերբ բնակչության վրա, ապա այնտեղ գտնվող եվրոպական խաղապահները նույնիսկ օդ չկրակեցին կանխելու համար նրանց այդ հարձակումը։ Հետևաբար այս փորձը հաշվի առնելով սպասել, որ նրանցից ինչ-որ բան կարող են կանխել, իհարկե նորոգության կրկնում շատ լուրջ չէ։ Պարոն Անվելյան, շատերը Հռոմի ստատուտը վավերացնելու իշխանության դիրքորոշումը համարում են սադրանք, նշելով, որ այն միտումնավոր ռուսներին մեր դեմ հանելու քայլ է։ Ձեր կարծիքով ինչպես կմեկնաբանեք։ Նայեք, եթե հաշվի առնենք, թե երբ այդ որոշումը գնացել սահմանադրական դատարան և երբ միջազգային քրեական այդ դատարանը որոշում ընդունել Պուտինի ձերբակալման մասին, ապա կտեսնենք, որ դրանք տարբեր ժամանակներ են արել և կապվել իրար հետ չեն կարող։ Իսկ հայկնվում շատ ավելի շուտ էր ուղարկեց դա սահմանադրական դատարանը, քան այդ որոշումը։ Բայց հաշվի առնելով, ովքեր են այսօր իշխանության, առավել ևս երեք, կարծեմ չէ, երեքեր ինձ պատգամավորից մեկի հայտարարությանը, որ եթե Պուտինի գապանան մենք կարող ենք ձերբակալել, այսինքն նման տխմար ու մտավոր տհաս այլ կերպ չեմ կարող ձևակերպել հայտարարությունը անելու պայմաններում, իհարկե այն դառնում է որոշակի սադրանք հայկական կողմից, որը պետք է, եթե մենք ունենայինք հայկական իշխանություններ, Հայաստանի շահերով շարժվել, ապա նման պատգամավորները հաջորդ օրը կամ կազատվեին իրենց պաշտոնից, կամ եթե դա չի արվում, ու նշանակում է ինչ-որ առումով սրանք իրար հետ կապված են։ Այսինքն ժամանակային առումով մենք դրանք իրար հետ կապել չեն կարող, բայց հաշվի առնելով այս հայտարարությունները և դրա անհետևանք թողելը իշխանական համակարգի կողմից, միանշանակ այն կարելի է որպես սադրանք գնահատել։ Այսինքն դաշնակցային հարաբերությունում անվտանգային մեր համակարգը քանդելու միտումնավոր սա քայլ է։ Միանշանակ, ուսնեն չէ, որ սա առաջին դեպքն է, իշենք սկսած 2018 թվականի Յուրի Խաչատուրի ձերբակալումից և հետագայում ՕԴԿԲ-ի նկատմամբ վարած այն քաղաքականությունից, որը շարունակաբար է եղել։
սկսած ենք որ բառացեր են պատերազմից առաջ որ համապատասխան նամակներ ստացել որ հնարավոր պատերազմի մասին եւ առաջարկով որ բառացեր են մի քանի շաբաթ առաջ պատերազմից Հայաստանում ինչ որ զորավարժություններ արա կազմակերպել որը կարող է կանխի հարցակումը որը հայկական կողմը նույնիսկ չէր պատասխանել ու այն քայլերը որ այսօր արվում են սկսած որ հայկական կողմը հրաժարվում է զորավարժություն անցկացնել Հայաստանի տարածքում հրաժարվում է զորավարժությունների մասնակցել ՕԴԿԲ-ի հետ այլ երկրներում հրաժարվում է իր քվոտայից ՕԴԿԲ-ի զինված ուժերի հրամանատարի տեղակալի պաշտոնից եւ այլն եւ այլն այսինքն այդ ամենը հաշվի առնելով իհարկե գնում է ամբողջ անվտանգային ճարտարապետությանը ինքը առանձնարարի քանդված է բայց վերջնական քայքայման ապարսա ոչ օգուտ Հայաստանի Այսինքն սա միտումնավոր քաղաքական կուրս է, որը սկսվել է եւ տարում է արդեն 5 տարի շարունակ։ Օրերս Ալիևը հայտարարեց, որ եթե Հայաստանը չկատարի իր պահանջները դելիմիտացիայի հարցում, ապա խաղաղության պայմանագիր չի լինելու, ընդհոփ նշեց, որ նույնիսկ իրենք Հայաստանի տարածքներից դուրս չեն գա։ Ինչ է կարծում այս պահին Հայաստանի իշխանությունները ինչ են բանակցում։ Ես չեմ կարող ասել ենք ինչ են բանակցում, որտեղ ես վերջին նորից 4-5 տարին ցույց տվեց, որ այն ամեն ինչ որ նրանք բանակցում են հայամետ չի, սա միանշանը։ Բանակցություններ միշտ որպես կանոն լինում են գաղտնի, մենք դրա մասին իմանում ենք միայն վերջին պահին, եւ որ արդեն ինչ որ փաստաթուղթ են ստորագրում, եւ այդ փաստաթուղթերը այնպեսի տպարություն որ գրվել են միայն Բաքվում, այսինքն հայկական կողմը դրան չի մասնակցել։ Նրանք բոլորին փաստաթուղթեր ունեն ստորագրել։ Հետևաբար թե ինչ են բանակցում ես չգիտեմ, բայց ես կարող եմ վստահ ասել, որ այդ բանակցությունը ոչ օգուտ Հայաստանը, այսինքն կոպիտ ասած հայկական կողմը այդ բանակցությունը չի էլ մասնակցում։ Այնպիսի տպավորություն է։ Պարոն Անվելյան, իսկ Լաչինի միջանցքի բացումը, խնդիրների լուծումը, այսինքն բացման ճանապարհը ո՞րն է։ Նայեք, մենք պետք է հաշվառենք, որ այս Վերձորի միջանցքի փակման պատճառները մի քանիսն են։ Առաջին հերթին դա իհարկե պատերազմը եւ պատերազմից հետո կնքված կապիտուլյացիա խայտառակ պայմանագիրը։ Նույնիսկ այդ պայմանագրում այդ խաղապահները, որոնք այնտեղ են գտնվում, ռուսական նրանց իրավունքները վավերացված չեն, թե նրանք ինչ կարող են անել եւ ինչ իրավունքներ ունեն, մասնապես օրինակի համար նման դեպքերում, եթե ճանապարհը փակվում է, իրավունքի ուժով ինչ կարող են կիրառել, այսինքն ուժի ինչ չափաբաժին կարող են կիրառել։ Սա իրավական առումով։ Երրորդը չմոռանանք, երկրորդը չմոռանանք, որ Ռուսաստանը այս պահին գտնվում է Ուկրաինայում պատերազմի մեջ արևմուտքի հետ, եւ սա բավականին թուլացնում է իր դիրքերը, եւ ինքը շատ լավ հասկանում է, որ այս գործողությունը իր մեջ սադրանք է պարունակում, ու սադրանք ոչ միայն Ադրբեջանի կողմից, այլ նաեւ Թուրքիայի կողմից եւ շատ հնարավոր է արևմուտքի կողմից, որը ցանկանում է Ռուսաստանի դեմ նոր ճակատ բացել։ Հետևաբար ցավոք սրտի այս պայմաններում, հա, եւ երրորդը չմոռանանք, նաեւ հայկական կողմը այս պայմաններում պաշտոնական Երևանը ոչինչ չի անում, ինչ որ քայլեր չի ձեռնարկում, հայտարելու որ ինքը ձեռներ լվացել է, որպեսզի ճանապարհը բացվի։ Այսինքն այս պայմաններում դժվար է կանխատեսել, թե սա ինչքան կշարունակվի, բայց մի բան պարզ է, որ նա եւ արևմուտքը անկախ իր հայտարարություններից նույնպես այս պայմաններում չի անում այն ամենը, ինչ որ կարող էր անել, ասենք նույն Ադրբեջանի նկատմամբ ճնշումներ գործադրելու առումով։ Չնայած այն սադրանքներին, որ կա, չնայած այն առաջխա, որտեղ նայեք, Բերձորի միջանցքի փակում դա հումանիտար ճգնաժամ չէ, ինչպես փորձում են արևմուտքում ներկայացնել, դա ցեղասպան քայլ է։ Եվ որի նպատակն է հայ բնակչությանը դուրս մղել Արցախից։ Սա հստակ նաև նրանք բազմիցս հայտարարել են դրա մասին իրենց հավակնությունները եւ Արցախի նկատմամբ եւ Սյունիքի եւ Հայաստանի նկատմամբ եւ ամենաբարձր մակարդակով։ Հետեւաբար նրանք շարունակելու են այս քաղաքականությունը, բայց պարզ է, որ ոչ մի ճնշում արևմուտքի կողմից չի լինի, որովհետեւ արևմուտքը կարիք ունի նաեւ ինչ որ առնով այս պայմաններին, որ Ռուսաստանը այդ ինքը պատերազմի մեջ, որ ադրբեջանական գազի, ճիշտ է, չենց դա մեծ ծավալի չի, բայց դա իրենց համար կարևոր է։ Եվ իրենց անձնական շահը շատ ավելի բարձր են դասում, քան ասենք միջազգային իրավունքը, միջազգային նորմերը կամ ցեղասպանության վտանգը, որ այս պահին կա Արցախում։ Այս Լաչինի միջանցքը ըստ էության նաև Արցախը հայաթափելու քայլին է միտված, ինչ կարելի անել, որ կանխել դա։
Իդեք շատ կարևոր է արցախայության վճռականությունը, նրանց կամքի ուժը, որպեսզի նրանք հստակ կերպով հայտարարեն, որ իրենք մեկնելու կամ թողելու իրենց հայրենի օղը չեն պատրաստվում, եւ պատրաստ են այն զինված ձևով պայքարել ու պաշտպանել. Սա շատ կարևոր է. Որտեւ նայեք, ես ուզում եմ էլի մի պատմական փաստ հիշեցնել. 92 թվականին, երբ ընկավ Մարտակերտը, նույն շատ ծանր իրավիճակ էր ստեղծել Արցախում, եւ այն ժամանակ էլ պաշտոնական Երևանը հանձինեց այն ժամանակ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, առանձնապես ցանկություն չուներ Արցախայությանը օգնելու. Ինչի մասին Լևոն Տեր-Պետրոսյանը հայտարարեց 92 թվականի հուլիսյան իր հայտնի ելույթում, որի ժամանակ ասեց, որ այս պատերազմը սխալ էր, որ հայկական կողմն է այն հրահրել եւ այն չպետք է լիներ. Այսինքն չպետք է այն դեպքում, որ իրական մեջ դա հրահրվել էր ադրբեջանական կողմից եւ նպատակն էր հայության բնաջնջումը եւ էթնիկ զտումները ամբողջ Արցախում, ինչ իրանք իրականացրել էին, մինչեւ այդ գետաշենում եւ ապա շարժվել էին, մտել էին Մարտակերտ եւ վերցրել էին Մարտակերտ քաղաքը։ Եվ նորից այն ժամանակ այն ցենս տրամադրություններ Հայաստանում գործում էր այսպես կոչված 5-րդ շարասյունը, հատկապես իր հակառուսական տրամադրությունները, որոնք ամենգեր փորձում էին պնդել, որ այս ամենը դավադրություններ են, որ կազմակերպված պայմանավորված է Մոսկվայի հետ, եւ Մոսկվան արդեն ծախել է ամեն ինչ, բայց մնում է միայն ենթարկվել եւ հանել զորքերը Արցախից, ու շատերն ասում են, հիմա ինչ է, գան Երևանում հետ թաղամաս կառուցեն կապը։ Բայց այն ժամանակ Փառք Աստծո առաջին հերթին Արցախում գտնվեցին մարդիկ, որոնք չհամաձայնեցին այս իրավիճակի հետ, չցանկացան հանձնվել եւ հետ քաշվել, զենքը ձեռին պատրաստ էին մարտնչել մինչեւ վերջ։ Նու Փառք Աստծո այն ժամանակ կար նաեւ Հայաստանում, այսպես ասած, ռազմական թեր նույն իշխանության մեջ, հանձնեց Վազգեն Սարգսյանի եւ Վազգեն Մանուկյանի, որոնք ուղղակի թույլ չտվեցին, որպեսզի Արցախը հայաթափվի եւ հայ Երևանից օգնությունը շարունակում էր գնալ։ Այն դեպքում, երբ Լևոն Տեր-Պետրոսյանը դեմ էր այդ պատերազմին, ապա իշխանության ներսում կային նրանք, որոնք հասկանում էին, որ դա թույլ տալ, այսինքն Արցախի հայաթափումը թույլ տալ չի կարելի, որտեղ Արցախի հայաթափումը թե 92 թվականին, թե ներկայումս 2023 թվականին դա նշանակում է Հայաստանի կործանում, որտեղ Արցախի հայաթափումով Ադրբեջան եւ Թուրքիան չեն կանգ առնի եւ չեն հանգստանա։ Արցախը իրենց վերջնական նպատակը չէ, Արցախը ընդհանրապես առաջնային քայլերից մեկն է, որից հետո պետք է հետևի հաջորդ քայլերը՝ ամբողջ Հայաստանի գրավումը Ադրբեջանի կողմից, որտեղ Հայաստանի գոյությունը արդեն իսկ նրանց համար խնդրեմ է։ Նույն իրանք կարևորում են այս պահին Արցախը, որտեղ սա այսպես գնահատենք ըստ իրենց թույլողակն է, որ եթե իրանք հարցերուցեն, իհարկե շատ լավ հասկանում են, որ արդեն դիմադրողականությունը հայության շատ կնգնի։ Դաման նորից եմ կրկնում, շատ կարևոր է, որպեսզի Արցախում են ստեղծել դիմադրողական տրամադրությունը, որպեսզի Արցախայությունը ամուր կանգնի, եւ եթե Արցախայությունը կանգնեց իր դիրքերին չնահանջեց, հավատացեք, ասենք Հայաստանի քրկությունը նորից հերթական անգամ կգա Արցախից։ Եվ միայն այդ պայմաններում մենք կարողանանք մաքրվել այսօրվա այս դավաճանական խարանից, որը կրում ամբողջ հայ ժողովրդը անձինս այսօրվա իշխանությունների, որոնք ուղղակի մեր երկիրը ծախում են մաս առ մաս։ Պարոն Մանվելյան, Ուկրաինայի նախագահը հայտարարել է, որ ծայրահեղ ծանր վիճակում է երկիրը, եթե ռուսները Բախմուտը գրավեն, հնարավոր է ուկրաինացիները զիջումների գնան ռուսների հետ։ Ինչ է կանխատեսում, հնարավոր է իրավիճակը թուլանալու դեպքում Ուկրաինայում Ռուսաստանն իր ուշադրությունը սևեռի դեպի Արցախ։ Նայեք, եթե ուկրաինական հարցը ասենք արագ լուծող հարց չի, անկեղծ լինենք, բայց եթե իսկապես Ուկրաինայում ռուսները ինչ-որ լուծումների հասնեն, թեկուզ միջանկյան լուծումների, պարզան նրանք արդեն կսկսեն ուշադրել նրան հարավային Կովկասի նկատմամբ։ Պարզա, որ իրենք այս պահին դա անել չեն կարող, մի քանի պատճառներ, որտեղ հարավային Կովկասը այս պահին իրենց համար առաջնային չի, այլ երկրորդային է։ Ուղղակի հարավային Կովկասը իրենց համար կարևոր ազդեցության գոտի է, որտեղ մանավանդ սա էլ շեշտեմ, որ Արևմուտքը ընդհանուր եւ հարավային Կովկասը եւ ոչ միայն Ուկրաինան դիտում է որպես ռազմադաշտ Ռուսաստանի հետ ճակատամարտի համար։ Հիմա իրենք ակտիվ կերպով օգտագործում են Ուկրաինան որպես ռազմադաշտ, բայց նրանք դեմ չեն նաեւ դանելու հարավային Կովկասը։ Եվ ցավոք սրտի կան տարբեր լուրեր, այդ թվում նաեւ հենց մեր Ֆրանսիա հայ ընկերներից, որ
Սպահին Եվրամիությունը եւ Միացյալ Նահանգները ավելի շատ հակված են Արցախի հարցի, ասենք ասենք փակագծերով այդ բառը վերցնենք լուծմանը Արցախը հայաթափելու միջոցով։ Որտեւ իրանք դա կարևորում են ելնելով այնտեղից ռուսական բանակի դուրսբերման, այսինքն իրենց համար կարևոր է ռուսական բանակը դուրսբերել, իսկ Արցախի հայության ճակատագիրը այնց հետաքրքիր չէ եւ իրանք պատրաստ են այդ լուծմանը, այսինքն դուրս են բերում Արցախայցյան։ Սա, ասենք ասեմ, սցենարներից մեկն է, որը քննարկվում է Փարիզյան եւ միշարք այլ կուլուարներով, որպիսի եւ պատրաստ են դրա դիմաց ինչ-որ գումարներ վճարել Հայաստան, այնպես ինչ-որ բնակարաններ կառուցեն եւ այլն։ Բայց պարզա սա այս ծրագրին պետք է դիմակայել, պարզա որ այս ծրագիրը նորից է չի բխում Հայաստանի շահերից, որտեւ նորից կրկնեմ, սա կբերի ամբողջ Հայաստանի կործանմանը։ Ուկրաինական պատերազմ լարվածության անկումը իհարկե կբերի նաև Ռուսաստանը կենտրոնանա արդեն Հարավային Կովկասի վրա շատ ավելի ուշադիր կերպով կսկսի նայել, որտեւ իր համար Հարավային Կովկասը շարունակում է մնալ կարևոր ուղղություն։ Հատկապես Ուկրաինական պատերազմի ավարտից հետո ինքը լիքը այսա կուտակված հարցեր կա, որոնք պետք է լուծեն։ Ուշադրություն դարձրեք նաև փաստի վրա, որ Հայաստանը տնտեսական, էներգետիկ առումով շատ խորքային կախվածություն ունի Ռուսաստանից։ Եվ այլընտրանք եւ դրան գոյություն չունի, մնացած բոլոր կոսակցությունը կարելի է դրան այլընտրանք դնել, շատ անլուրջ է։ Սա շատ կարևոր է, որպեսզի թույլ չտրի, որպեսզի Եվրամիության եւ Միացյալ Նահանգների կամ Արևմուտքի, ասենք ասեմ, ծրագիրը Ռուսաստանի դեմ պատերազմ, ասենք իրենց ծրագիրը փոխեն, տեղափոխեն Արցախ կամ Հայաստան։ Սա է սպայն կարևոր։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Անվելյան։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։